Քութայիսի քաղաքային դատարանը Վրաստանի նախկին վարչապետ Վանո Մերաբիշվիլին 5 տարվա ազատազրկման է դատապարտել։ Նույն գործի շրջանակում առողջապահության նախկին նախարար Զուրաբ Չիաբերաշվիլին 50,000 լարի տուգանք կվճարի պաշտոնական ամփոփություն ցուցաբերելու համար, իսկ Մերաբիշվիլին ըստ դատավճրի չարաշահել է պաշտոնական լիազորությունները։ Նրանց երկուսի դեմ դատական հայցեր ներկայացվել ընտրողներին կաշառելու պետական միջոցները հյուրացնելու մեղադրանքով։ Մեկ այլ գործով Վրաստանի նախկին վարչապետը մեղադրվում է Քվիարիատի գյուղի մի քանի ամառանոց ապօրինաբար հյուրացնելու մեջ։